Այսինքն արևային պանելներով համ տեսախցիկները կրսան։ Տեսախցիկները արդեն սնուցն են եւ միացված են երեք տեսախցիկները եւ իրենց արևային պանելները հերիքային համար այս 30-ների վրա։ Նոր տեսախցիկներ դեռևս նախատեսված է 3.5 տարածքած։ Հիմա այս ինչը որ նոր կտեղադրվի ամբողջը 20-ից ավելի։ Այստեղ տեսախցիկի բանալի ֆորմատանով աշխատում։ Կոակնելա ու Մենք հիշենք մեր այդ մայրուղիների սենց դեպքում, եզերի մոտ իշտենք նշանը։